որ ինքն ասում է, որ չեմ վերցնում էլ մի զանգի, բայց ես անհանգստանում եմ իր համար, որ կարող է մի վտանգ լինի։ Իննամյա Արմինեն մտահոգվում է հրշեջ փրկարար քրոջ համար։ Քույրը Կարինեն աշխատանքի պահին ամենաքիչն իր անվտանգության մասին է մտահոգվում։ Անհանգստություն կա միայն տուժածների առումով, որ տուժածներ չլինեն, շուտ հասնենք, եթե կան, հայտնաբերենք վտանգները եւ ցույց տանք առաջին օգնությունը։ Վախեր մենակ մարդկային կորուստների տեսքով։ Հրշեջ փրկարարի հագուստը Կարինեն արդեն հագնում է 3 տարի, ճգնաժամային կառավարման պետական ակադեմիան ավարտելուց հետո որոշեց ու գործի անցավ, ինչպես ինքն է ասում, տանն էլ դեմ չէին։ Հայրիկս որոշեց, որ ես պետք է սովորեմ այնտեղ, ես էլ որոշեցի անեմ այնպես, ինչպես ուզեց հայրիկս։ Ընթացքում սեր հայտնվեց դեպի մասնագիտությունը ու ընթացքում որոշեցի, որ պետք է անպայման ծառայեմ հրշեջ ջոկատում։ Հրշեջ փրկարարն ով այս տարիների ընթացքում բազում բարդ ու դժվար իրավիճակների ականատեսն է եղել, դժվարանում է առանձնացնել ամենաբարդ օրը, բայց երբեք չի մոռանում առաջին աշխատանքային օրը։ Առաջի դեպքս ավտովթարի դեպքն էր ու այդ ժամանակ մահացավ մեր հետ աշխատող տղաներից մեկի հորեղբայրը։ Կարինեի գործընկերները հիմնականում տղամարդիկ են, ովքեր հեշտությամբ են ընդունել նրան իրենց շարքերում։ Մի մասի հետ ծանոթ է եղել բուհից, ասում է, գործընկերների հետ լավ ու վատ օրեր է անցկացրել։ Եղելա, որ ծնունդի սորն եմ հերթապահել, 20-ամյակս, 22-ամյակս նշել եմ ջոկատում տղաների հետ։ 24-ամյա հրշեջ փրկարարի սիրտն ազատ է, բայց ինչպես ինքն է կատակում, սպիտակ ձիովասպետը առաջարկություն անելուց առաջ պետք է մի լավ ծանրու թեթևանի։ Ինձ թվում է ամեն մեկը չի համակերպվի ու ցանկալի կլինի, որ ես ոլորտից լինի, որպեսզի կարողանանք հասկանալ իրար։ Աշխատանքային հերթափոխը սկսվում է առավոտյան 9-ին եւ ավարտվում ուղիղ 24 ժամ հետո, բայց նրա գործը սրանով չի ավարտվում։ Կարինեն մասնագիտական այլ կրթություն էլ է ստացել։ Գալիս եմ տուն, լվացվում եմ, փոխվում եմ ու գնում եմ դպրոց երեխաներին ֆիզիկական կուլտուրա առարկան դասավանդելու, այնուհետեւ ավարտելուց հետո գնում եմ քոլեջ դասախոսություն կարդալու առողջապահպանական առարկայից։ Կարինեն հրշեջ փրկարարից մանկավարժի է վերածվում եւ անգամ 24 ժամյա հերթապահությունն ու կանչերևլիո օրը չի խանգարում դրան։ Երեխաների հետ այնքան հաճելի է անցնում, որ հոգնածությունը միանգամից մոռանում եմ։ Ինչպես ինքն է ասում, երկու գործն էլ սիրում է, բայց եթե ընտրելու լինի, միանշանակ հրշեջ փրկարարի գործը կընտրի։ Հայկ Մագոյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+